չեմ, աշխատիմ, ճիշտ է, 54 տարեկան եմ, բայց գիտեմ, որ աշխարը մերնել կա, բայց ինչ գյումրեցի, որ պետի մերնելուց վախենա, ծովախենալու ժամանակ էլ չունիմ, ես մարաններս, ես ջերաններս կթողնին, որ ես մերնելու մասին մտածեմ, ես իսը ծողում ամեն աստծո պայտոնովս բուսկ էլ մին քաղաք, թե մարդ հանդիպավ կտանին, չէ ընձի համար կպտտվին, ինկան պատվավոր մարդիկ են նստելին պայտոնը, Մարաջախ Բաղրամյանը, Արմեն Տիգրանյանը, Ավետիք Իսահակյանը, մեր արուն Հովհանես Շիրազը, ամեն ասոր կաշեմ ես Գյումրին ու կզարմանամ, դու իսկան էլ սիրուն քաղաք, կսեն որ մեր Գյումրին 3000 տարվա պատմություն ունի, ես չեմ սե, գիտնականները կսեն, չսեք թե էլի Լոպեսավ, օրինակի համար բանը մսեմ, հույն վենց փիլիսոպամ կա, գրող է Քսենոֆոնը, գիտեք, ըստես Քսենոֆոնով Հայաստանի միջով անցել է, ինչ խեղը Շիրակի դաշտովել է անցել, տեսելու որ ես մարդիկ կավից վենց կարասների մեջ բանգ պահեն, բաղ ջուր է եղել, մեջը վրեն են կարի, կարու հատիկներ, ըստետիք կարե ջուրն եղել է, աշխի առաջի կարե ջուրը Գյումրի է եղել, երբ էդ Աբդուլ Համիդը դիգ սկսեց է հայերի առաջի գենոցիդը 1895 թվին, իրանք կճարտ էին, մենք կշինենք, ապը դո երկ կստեղծեինք, գիրուր կրականություն կստեղծեինք, ինչ մարդիկ ունենք է, հեմի էլ ունենք, ինչ շենք էր կսարկի, այս պեզտի սիրում շենքն էլ կարե ջրատուն է, բոլոս մուգուչի անունով է, իտ կոնսրոմիտ մարդ ես չեմ տեսե, մերեց վերդի, կսեմ մի օրըմ կենգնի մերդըմ սիրուն աղջիկա էդևից կերտա, կերտա կսեք հուրջան ուր կերտաս, կսեք ուիշ կործտե, կսե բուրըմ հասկենք չի մանանք ով ուր կերտա, ժամը յոթին ժաշկելավ Գյումրին ավիրեց, աղաներին բոշի սադը ներսեր ավիրեց, վախ, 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 ինչ կաղկցիկ ենք ունեցել, դու ինչ արեստավորներ, ինչ կուսաններ, կեղեց գույն է, գիմրեցի մնաց, իշխոր խաչիկ դաշտենցն է գրել վայտոն ալեկի մեջ, են ժամի տագել դինամիտ տրին, կեղացի կեգել լծվել են կաղակ, հեմի հույսս էսին թորս է, արմանս, իծունա թոր ունիմ, բայց ամենից շատ իսար կսիրեմ, գիտեք ինչկի երկի, են կան երկի դե, մեր Արմեն Տիգրանյանի անուշ օպերան ծերի ծերքիտ, ինչ օրեր էին է առաջի հայ օպերան, ըստեղ լեննականի մեջ լսեցինք, ուշուշանուշ, ուշուշուշուրի, ձիով որ կանցնեին, կթրջվեին, է հեմի ոտքերս էլ չի թրջվի, ջուր չը մտանց, ըմբես ծուկ կա, ըմբես ծուկ կա, ախ արպաճա, ծուկ կուզեմ պրնեմ, է կաշե, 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 է ծուկ չկա, իսոնց խելքին աշեք, հա, ջիվանիմ լավ է գրե, մինոր կաղակ տեսանք, բանի սիրահար,
բնակիչներ հայ մոտ 20,000, իրանք սնուն չունին ապրելու համար, 7 հատ վանք են շինել, խելքի աշեցեք։ Բայց վանքից վնաս չկա, էլ ինչ քաղաքով ժամ չունենա։ Այ բլբլան ժամն է, գիտեք ինչի բլբլան կսենք, գյումպետը թիտեղից է, որ արևը գզարգի կբլբլան, շտե դոր համար էլ բլբլան կսենք, աստվածածինը յոտվեր կսենք, մեր մայր տաճարը, ուրեմ իսոր պատմությունը կա, անդիկենց թատոսը ծնտամեն ուստա եղե, պատշարող, ճարտարապետ չի եղե, բայց ամեն օր գնացել է անի մայրաքաղաքը, մայր տաճարը, աշել է, եկել մեր գյումրվա մեջ սարկել է, ախ անի, անի, քանդողի տունը քանդվի, աշխարհի ամենազարգացած հույնը քաղաք է սարկել Կոստանդինապոլիս, թուրքը գվայել է, թուրքը նստել պոլիս, քանդել է անիս, կաշեք, ընտամենը 3 քար է ընկել, 3 քար, խառնվել են իրա, շենքը 4 կողմից գրգել են, որ փրկեն, բոր, անին մեր եղներ, ինչեր կենեինք, սաղ ազգը ոտքի կայնած կսարկեր, իսկոր կերտան, այ ասպես մարպետ է, գիտեք իշկան վայտոն է սարկել, ին վայտոն սել է ինք սարկել, զորանաս դու պապին, է ուրա, էլ տարպին էլ չունինք, լագոտները չեն ուզ է սորվի, իյա, ծակս կնել է, մերնի մարևուրդ է, հույսս է, ինքն է որեկուց տավտի պես պտի նստի իրա գուրգիկ ճալալին, ու պտի կշ է հեյ մինչև երկիր, մերնի մարևոտ։